Բարի երեկո, եթերում ու ամբելերատվականը ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր Արևոտյան վրացական երազանքի հիմնադիր նախկին վարչապետ Բիդզինա Իվանիշվիլին հայտարարություն էր տարածել։ Հայտարարության մեջ անդրադարձել է քաղաքականությունից իր դուրս գալու պատճառի շվեցարիական բանկի հետ ունեցած խնդրի տարածաշրջանում ստեղծված բարձ աշխարհաքաղաքական իրավիճակի, Վրաստանը պատերազմի մեջ ներքաշելու որոշակի ուժերի ցանկության կառավարության գործողությունների մասին։ Այնուամենայնիվ, այսօր, երբ պատերազմի անմիջական վտանգը հնարավորինս չեզոքացվել է, ես կարծում եմ, որ իշխող թիմը հնարավորություն ունի մեծապես իր ուշադրությունը բևեռել մեկ այլ կարևորագույն առաջնահերթության վրա և Վրաստան ԱՄՆ և Վրաստան-Եվրամիություն հարաբերությունները չվտանգել, ինչ վերաբերում է իմ անձնական խնդրին, որը առաջացել է շվեյցարական բանկի հետ հարաբերություններում և այսօր էլ արդիական է, պարզ է, ուղղակի կապ ունի Վրաստանում ընթացող գործընթացների հետ։ Սակայն, քանի որ Վրաստանը գործնականում հաղթահարել է բարդ իրավիճակ անցել է պատերազմի անմիջական վտանգից, ես նախ ընտրում եմ իմ և շվեյցարական բանկի հարաբերությունները թողնել որպես իմ անձնական խնդիր և շատ չծանրաբեռնել հանրությանը այս խնդրով, ասել է Բիդզինա Իվանիշվիլին։ Բիդզինա Իվանիշվիլի փաստաբանը անդրադարձել է այսօրվա արված հայտարարությանը։ Նա ասել է, որ ես բարձր եմ գնահատում Բիդզինա Իվանիշվիլիի վերաբերմունքը, որ նա չի բացահայտել բանկի հետ վեճը հանրության առաջ, համարելով, որ դա մասնավոր իրավական վեճ է, հետևաբար այն պետք է մնա այս ձևաչափում։ Ինչպես նաև նշում է, որ հայտարարության կարճ ու կոնկրետ լինելու հետ մեկտեղ ընդհանուր առմամբ հայտարարությունը շատ հետաքրքիր է։ Credit Suisse-ի շվեյցարական բանկը նոր գործադիր տնորեն ունի։ Բանկի գայքում հրապարակված տեղեկության համաձայն Ուլրիախ Քյորեները գլխավոր տնորենի պաշտոնում փոխարինել է Թոմաս Կոտշտեյնին։ Նա իր պարտականությունները կսկսի կատարել ընթացիկ տարվա օգոստոսի 1-ից։ Միաժամանակ բանկը հայտարարում է, որ կսկսի համապարփակ ռազմավարական վերանայում։ Իսկ Վրաստանի խորհրդարանում ընդառնում է Եվրամիության հանձնարարականների 12 կետից բաղկացած 11-րդ հանձնարարականի վրա աշխատանքները։ Օրակարգում առաջարկություն է, որի համաձայն վրացի դատավորները իրենց վճիռներում ակտիվորեն հաշվի պիտի առնեն մարդու իրավունքների Եվրոպական դատարանի գնահատականները։ Մարդու իրավունքների պաշտպանության կոմիտեի նախագահ, աշխատանքային խմբի ղեկավար Միխեիլ Սարջվելաձեն նշում է, որ Ստրասբուրգի դատարանի որոշումը հիմնավորումը և իրավասությունը ամենահեղինակայիններն են։ Վրացի իրավաբանները, որոնք ավելի շատ տեղյակ, որքան ավելի շատ տեղյակ լինեն այն մասին, այնքան ավելի լավ կլինի։ Նշենք, աշխատանքային խմբում ներգրավված է նաև խորհրդարանական ընդդիմության մի մասը։ Մինչդեռ ոչ կառավարական հատվածը ընդդիմությանը և միջազգային հանրությանը ներկայացնում է 12 կետից բաղկացած Եվրահանձնաժողովի հանձնարարականների կատարման իր սեփական տեսլականը։ Չնայած ընդդիմության հետ հանդիպմանը հրավիրված է եղել նաև իշխող թիմը, բայց չի միացել հասարակական կազմակերպությունները, կարծում են, որ բարեփոխումներ իրականացնելու և կետերը կատարելու համար կարևոր է սկսել ապա բևեռացումը։ Ընդդիմությունը մինչդեռ քննադատում է իշխող թիմին և հայտարարում, որ վրացական երազանքը չի ցանկանում կատարել Եվրամիության 12 կետերը։ Շարունակվում է Վրաստանի վարչապետի այցը Ղազախստանի Հանրապետություն, Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Ղազախ գործընկերոջ հետ։ Ինչպես նշել է Ղազախստանի վարչապետը, Ղազախստանը պատրաստ է ամրապնդել համագործակցությունը Վրաստանի հետ։ Վարչապետները երկրների հարաբերությունները նաև քննարկել են ընդլայնված ձևաչափով, կենտրոնանալով զբոսաշրջության, էներգետիկայի, տրանսպորտի և առևտրի ոլորտներում ընթացող համագործակցության հիմնական ուղղություններին։ Որպես դարպաս Վրաստանին կարող են օգտագործել ավելի կենտրոնական Ասիայի երկրները, այս մասին գրում է Վրաստանի վարչապետը Թվիթեր սոցիալական ցանցում։ Կառավարության ղեկավարը նշում է, որ իր Ղազախ գործընկերոջ հետ հանդիպման ընթացքում քննարկվել է երկու երկրի միջև արկա համագործակցությունը և հետակա անելիքները։
Irakli Garibashvilin, Kazakhstani Hanrapetutyun katarats aitsi shorjanaknerum handipel en nayev nakhagahin Qasif to Ժոմարտ Տոկաևին. Նա պատվիրակության հետ ակորդա պալատում հյուրընկալել է Իրակլի Ղարիբաշվիլին. Կողմերը կենտրոնացել են Վրաստան-Ղազախստան արևտրատնտեսական հարաբերությունների հեռանկարների, ներդրումների ոլորտում համագործակցության եւ այդ առումով արկա իրավիճակի վրա. Իսկ ուկրաինական հակամարտությունը շարունակվում է այսօր 154-րդ օրն է։ Պատերազմական ամենաթեժ կենտրոնը Բախմուտ, Սևերսկ և Սլավյանսկ շրջաններն են։ Օկուպանտները կրկին ռմբակոծում են Խարկովի շրջանը։ Քաղաքի քաղաքապետի խոսքով քաղաքը ռմբակոծվում է ծանր տեխնիկայով, վիրավորվել է 6 մարդ։ Թբիլիսիում, Իմերեթիում, Գուրջանիում և Աջարիայում ոստիկանությունը ձերբակալել է 12 քաղաքացու 6 հոգու մեղադրանք առաջադրել։ Քննության տվյալներով մեղադրյալները միմյանց հետ կնքել են լիզինգի պայմանագրեր, մոլորության մեջ գցել լիզինգային ընկերության ներկայացուցիչներին, այնուհետ ընկերությանը ոչ մի վճարում չանելով սեփականացրել են ոչ ապորինի ճանապարհով սեփականացրել են 20 ավտոմեքենա եւ դրանով յուրացրել 200,000 լարի։ Հանցագործությունը նախատեսում է 4-ից 9 տարի ազատազրկում, հետաքննությունը ընթացքի մեջ։ Այս պահի համար այսքան էր, իսկ մենք կհանդիպենք գլխավոր թողարկման ժամանակ։